Ասկթերթ եւ ազգեյեմ կայքից Մարիետա Խաչատրյանն է հարցնում։ Եթե Հայաստանի Հանրապետության սահմանների ուզած փոփոխություն ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության հնարավոր է անել միայն հանրակրվեով, ապա սահմանազատման եւ սահմանագծման նախապատրաստական փուլ սկսելու մասին Ռուսաստանի Պաշտպանության նախարարությունից ստացած առաջարկությունները արդյոք մեր սահմանադրությանը հակասող չեն, եւ անսալու է արդյոք տարբեր հանրային շրջանակներից հնչող պահանջին բացահայտելու սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ բանակցությունների բովանդակությունը։ Գիտեք, ինձ թյուրիմբռնում եւ թյուրիմացություն կա։ Սահմանազատման եւ սահմանագծման բանակցությունների վերաբերյալ։ Ես ինչքան հասկանում եմ հարցերից եւ հարցադրումներից, տպավորություն կա, որ թուղթ է ստորագրվելու սահմանազատման եւ սահմանագծման արդյունքների մասին։ Այդպիսի բան հնարավոր չի ուղղակի։ Ստորագրվելիք պոտենցիալ փաստաթուղթը լինելու է հետևյալի մասին, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ձևավորում են հանձնաժողով, որը սկսում է զբաղվել սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներով։ Այդ թղթի մեջ գրված չի լինելու սահմանը անցնում է ստեղով, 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 ստեղով։ Այդ աշխատանքը կամ այս վերջին ձևակերպումը տեղի ունենալու այդ հանձնաժողովի աշխատանքի հիման վրա։ Գիտեք, այս վերջերս ես ինքս մեր կառավարության համապատասխան ստորաբաժանումների ինձ ուղարկել էին ԵԱՀԿ խորհրդատվական փաստաթուղթը սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների վերաբերյալ, որը հետաքրքիր է, ստեղծել են Բելարուսի եւ Լիտվայի փորձագետները, հաշվի առնելով իրենց երկրների միջև սահմանագծման եւ սահմանազատման եւ սահմանագծման դրական փորձը։ Սահմանազատումը եւ սահմանագծումը այնքան բարդ գործընթաց է, որ եթե հիմա որևէ մեկը ուզենա փաստաթուղթը լինելու է նրա մասին, որ սկսում են հանձնաժողովը ձևավորում եւ սկսում են աշխատանքները, ինչ մեթոդաբանությամբ դա պետքա տեղի ունենա, ինչ իրավական հիմքերի վրա պետքա հենվի, ինչ, տեսեք, օրինակ շատ է խոսում քարտեզների մասին։ Մենք պետքա բոլորս հասկանանք, որ քարտեզը ինքը նկար է, որը ինքնին առանց իր իրավական հիմնավորման որևէ արժեք չունի։ Հիմա մենք երկուսով կարող ենք ցանկացած քարտեզ ստեղծել, տպել, հրապարակել, ասել, տեսեք, սա Հայաստանի Հանրապետության քարտեզն է։ Հիմա այս ընթացքում մենք ինչ աշխատանք ենք կատարել։ Այսօր տեսեք, համացանցում ես ուզում եմ շատ ես էլի չգինեմ, գուցե ես առաջ եմ գնում, հարցեր կլինեն, բայց ես չեմ ուզում ուղղակի թեմային կիսատ թողել, սпасելու որ էլի հարց կլինի։ Տեսեք, օրինակ համացանցում ինչքան քարտեզ ի հայտ է գալիս, եւ հնչում են պնդումներ, որ այ տեսեք, Սովետական Հայաստանի քարտեզը, այս տարածքը Սովետական Հայաստանի սահմանից ներս է, մենք այդ հայտարարության հեղինակներին սիրով եւ հարգանքով հրավիրում ենք։ Ես չեմ այստեղ մեր համապատ եւ ասում եմ, խնդրում ենք ցույց իրավական հիմքերը ներկայացրեք։ Մենք այսօր միլիմետրի ճշտությամբ գիտենք Սովետական Հայաստանի սահմանները որտեղով են անցնում, դե յուրե նշանակություն ունեցող սահմանները։ Պարոն Վարչապետ, գործընթացի սկզբի մասին խոսեցիք, որ դեռ պետք է աշխատանքային խումբ ձևավորվի։